Բարերեկո, ճիշտ ժամանակն է ամփոփել բանակային հագեցած շաբաթը, առաջիկա 45 րոպեներին ծանոթացեք բանակային վերջին 7 օրվա գլխավոր իրադարձություններին։ Միջև թվարկման հիմնական թեմաներին անցնելը նախ համառոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք և կցուցադրենք։ Ամենավտանգավոր գոտիների աննկատելի տերերը նրանց ճանաչում ու տեսնում են քչերը, ներկայությունը զգում սահմանի այն կողմում։ Հատուկ ռեպորտաժ հատուկ նշանակության մարտիկների մասին։ Կկրվենք, կտեսնենք հետախույզների նման գաղտնի ու նույնքան վտանգավոր։ Զինուժը թերթել է դիպուկահարի օրագիրը։ Կանայք զինված ուժերում և ընտանիքում նույնչափ սրտացավ և հոգատար գործի ու վաղվա զինվոր զավակների հանդեպ։ Լավագույնը հավասարների մեջ մարտական պատրաստություն, բարձր առաջադիմություն և նվիրված ծառայություն երկրի հյուսիսում, ժամկետայինների հատընտիրը։ Եվ մարտական հերթապահություն առաջնագծում պայմանագրայինների շուրջօրյա առաքելությունը հարազատ գյուղի իշխող բարձունքում։ Շաբաթը տոնական էր զինուժի հատուկ նշանակության ստորաբաժանումների համար։ Խոսքը իհարկե հետախույզների մասին է, այն զինծառայողների, որոնք հազվադեպ են լինում զորամասում, այլ ավելի հազվադեպ ամբողջ կազմով։ Հիմնականում հերվում և երբեմն հակառակորդի տարածքում շրջող մեր զինակիցների մասին տեղեկությունները սահմանափակ են, ավելի ստույգ հակադարձ համեմատական նրանց գործին ու սխրանքին։ Հատուկ նշանակության ստորաբաժանումները ի տարբերություն մյուսների մարզվում են համեմատաբար ավելի բարդ պայմաններում, ավելի բարձրում և ավելի հագեցած գրաֆիկով։ Մարտական պատրաստությունն ու մասնագիտական առաջադիմությունը բավարար չեն, հոգեբանական ամրություն է պետք միայնակ ու մի ամբողջ զորամիավորման անակնկալի բերելու և պատժելու համար։ Հետախույզի օրվա արթիվ Հովհաննես Պարաշյանն է ուղևորվել մարզումների լեռնային շրջան, հանդիպել հատուկ նշանակության մարտիկներին ու զրուցել նրանց հետ նրանց պատասխանատու առաքելության մասին։ Տիրապետել մարտավարական յուրաքանչյուր հնարքի, գործել վարպետորեն ու առանց սխալվելու իրավունքի։ Սրանք հետախույզների բարձ ծառայության կարևոր նախապայմաններն են ու հաջողության գրավականը՝ ուղիղ համեմատական հատուկ նշանակության զորքերի ամենօրյա վարժանքների արդյունքներին։ Ծառայությունը այլ ստորաբաժանումներում չեմ պատկերացնում, բացի հետախուզությունից։ Ինչպես ասում են, գրագետ հետախուզությունը մարտի ապահովման կարևորագույն միջոցներից մեկն է։ Ուստի մարտական խնդիրներ կատարելուց առաջ պատասխանատվության զգացողությունը բնականաբար կրկնակի ավելի շատ է։ Անտեսանելի ճակատի փորձառու մարտիկները նաև փաստում են, հետախուզությունն ընդամենը մասնագիտություն չէ, այն հատուկ առաքելություն է, փառքի չձգտելու կարողություն ու անբացատրելի զգացողություն, որը յուրաքանչյուր հետախույզ զգում է յուրովի մարտական խնդիր կատարելիս։ Հետախույզ լինել դա ամենաբարձր փառքն է ինձ համար, այն որ քեզ զրկես շատ բաներից, չունենաս մեծ բարձր հաջողություններ։ Հպարտ եմ, որ հետախույզ եմ, մասնագիտությունս սիրում եմ ու պատրաստ եմ կյանքի գնով պահպանել հայրենիքիս սահմանները։ Շարահրապարակում ժամկետային հետախույզներն են, ձեռնամարտի իրենց հմտություններն են կատարելագործում, կատարում հրահանգ չի առաջադրած խնդիրները, ջանք ու եռան չխնայելով գերազանց արդյունքի հասնելու համար։ Ամենուր, ամենտեղ կապ չունի ծառայության մեջ, դրսում, կյանքում միշտ ռազվեճիկը պետք է ըղնի զգուշ ու զգոն։ Կատարել եմ հատուկ հետախուզական շատ կարևոր խնդիրներ և այնտեղ շատ կարևորություն է ունեցել մեր թե ֆիզիկական պատրաստությունը տարբեր ռելեֆային պայմաններում և թե հոգեբանական պատրաստությունը պայքար բնության դեմ ցրտի հակառակորդին զգալու վախի հաղթահարումը։ Ծառայում եմ հանուն հայրենիքի, հանուն գերագույն իրականության, ազգ հայրենիք եկեղեցի։
Խողարկված այս հերոսներից յուրաքանչյուրն իր մարտական սխրանքն ունի։ Այդ մասին բարձրաձայնել չեն սիրում, չեն էլ ուզում, միայն հպարտությամբ են ընդգծում։ Մասնակցել են նաև ապրիլյան պատերազմին, հաջողությամբ կատարելով հատուկ նշանակության հերթական, բայց թերևս կյանքի կարևորագույն առաջադրանքը։ Երբ լսեցինք լուրը ազդանշանը տվեցին, որ պատերազմա, անկախ մեզանից ոնց որ արուններս եռար։ Ուզում ենք անդադ գնանք առաջ, առաջ, առաջ։ Ամեն ինչի մասին քաշ գիտակցում ես, որ կարող ա ստացվի ինձ, որ ետ ճանապարհ չունենաս։ Բայց նույն այդ հայրենիքն ա ստիպում, որ դու կարողանաս գնալ խնդրին դեպի առաջ, հաղթանակած։ Իրենց փորձն ու խորհուրդները հրահանգի ձինծառայողները ժամկետայիններին են փոխանցում, ուսուցանում ու պարբերաբար հիշեցնում ամենակարևորի մասին։ Հետախույզի փոքրիկ վրիպումն անգամ կարող է մարդկային կյանք արժանել և կտրուկ ազդել մարտական խնդրի կատարման հաջող ելքի վրա։ Շատ անհրաժեշտ է գաղտնիությունը, ակտիվությունը, հետախույզի հմտությունը, ճկունությունը։ Այս մասնագիտության մեջ ավելի շուտ գրավում է դժվարություններ հաղթահարելը, պատասխանատվության զգացողությունը։ Հենց այս հատկանիշներն են առաջին հերթին ձեռք բերում ժամկետայինները հետախույզի մասնագիտությունն ընտրելիս։ Հերթական վարժանքն էլ մասնագիտական փորձառության կատարելագործման առումով բացառություն չէ։ Հետախուզական խումբը ուղղաթիռով դեսանտավորվում է պայմանական հակառակորդի թիկունքում։ Առաջադրված խնդիրն է կազմակերպել հակառակորդի տեխնիկայի դարանակալում և կենդանի ուժի ոչնչացում։ Կրակով ապահովող ենթախումբը դիրքավորվում է իր տեղերում խնդիր ունենալով կրակով ապահովել գրոհող խմբին։ Գրոհող խումբը ականապատելով հակառակորդի շարժման ուղղությունը շարժվում է իր հիմնական դիրքերը։ Այսպիսին է զինված ուժերում հատուկ դերակատարում ունեցող զորատեսակի զինծառայողների հատուկ առօրյան։ Նրանք պատրաստվում են մասնագիտորեն կատարելագործվում ամեն օր ուժամ, գործում արագ, օպերատիվ ու աննկատ։ Յուրաքանչյուր անգամ թե վարժադաշտում, թե մարտադաշտում, պատվով կատարելով հետախույզի հուշ գաղտնի ու կարևոր առաքելությունը։ Հովհանես Պարաշյան, մնացական Եփրիկյան, Զինուժ։Հատուկ նշանակություն ասվածը միայն հետախույզների մասին չէ, այս տիրույթում են նաև դիպուկահարները։ Նրանք նույնպես միայնակ են մարտնչում զինակից ընկերներից ու հակառակորդից հեռու, երկար ժամեր քողարկված ու շունչը պահած։ Նրանք պատժիչ գործողություններին պատրաստ ու առաջինը գործի անցնող անտեսանելի զինվորներն են։ Ասում են դիպուկահարներն իրենց ստվերից ավելի արագ են գործում, թիրախները ոչնչացնում և նրանց ձեռքն իսկապես չի դողում, զենքը չի վրիպում։ Սա փորձառության շնորհիվ է և իհարկե այն գիտակցման, որ սխալվել պարզապես չի կարելի, հետևանքները կարող են վնասել իրեն էլ, մյուսներին էլ։ Եվ այս բարդ ու պատասխանատու գործում ակտիվ են նաև աղջիկները։ Գուցե զարմանալի թվա, թե ինչու են գեղեցիկ սերի ներկայացուցիչներն այս ուղին ընտրել և նույնիսկ լավագույնը դարձել։ Պատասխանը մեր ռեպորտաժում։ Քաղաքացիական կյանքում նրանք ոչնչով չեն տարբերվում մյուս աղջիկներից, ոչինչ չի մատնում, որ ծառայում են հայկական բանակում, հատուկ նշանակության ստորաբաժանումում, որ վերջապես դիպուկահարներ են։ Ես
Ես երբ որ դարպասներից մտնում եմ զորամաս, ես ինձ աղջիկ ոչ թե չեմ համարում, այլ ես հակել եմ համազգես, ես զինվոր եմ, կին եմ թե տղամարդ եմ, ես զինվոր եմ։ Հասմիկը զենքը սիրել է մանկուց, զինվորական կյանքով հետաքրքրվածությունն էլ պայմանավորում է ծննդավայրով։ Երիտասարդ տիպուկահարուհին Արցախից է, որտեղ պատերազմի հետ ուղակի կամ անուղակի կապ ունի յուրաքանչյուր ոք։ Չկա գետ մեկ ընտանիք, որն անմասն է մնացել արցախյան գոյամարտից։ Դպրոցից հետո թեև ընտրել է մանկավարժի մասնագիտությունը, բայց գիտեր, որ օրերից մի օր զենքն է դառնալու իր կյանքի անբաժան ընկերը։ Բախտորոշ էր 2016-ի ապրիլը։ Ապրիլյանից հետո արդեն թողեցի մանկավարժությունը և ինձ տեսնում էի միայն զինված ուժերում, որ ես պետք եմ այստեղ։ Լայնամասշտաբ այդ պատերազմից հետո, երբ որ այդքան զոհեր ունեցանք, հարազատներից, ծանոթներից, ես շատ մարդ կորցրի այդ պատերազմ։ Դժվարություններից չի վախենում, ցանկացած առաջադրանք ու խնդիր էլ դիտարկում է որպես մասնագիտական կատարելության հասցնող ևս մեկ քայլ։ Բարձունքներ հաղթահարելու սիրահար է, այս ասպարեզում իր ամենամեծ նվաճումը համարում է 2015-ին հայկական լեռնաշխարհի բարձրակետ Արարատի գագաթը հասնելը։ Այ, չգիտեմ, դաժանը։ Կանգնում ես Արարատի գագաթին ու նայում ես շուրջդ, հասկանում ես, որ այս ամենը մերն է, համ մերը չի։ Ընտանիք թե բանակ այս ընտրությանն էլ հումորով է պատասխանում, ասում է, կկրվենք, կտեսնենք, իսկ եթե ապագա դուստրն էլ ընտրի իր ճանապարը, հաստատ կողմ կլինի։ Մեծ հաճույքով կհարգեմ իր որոշումը։ Այո, հիմա մեր բանակում պետք է կոտրվի ենք արտրատիպը, որ բանակը կնոջ տեղ չի։ Փոքրուց սիրել եմ համազգես, սիրել եմ բանակ, հասա։ Գոհարը մանկուց շրջապատված է եղել զինվորականներով, թե ընտանիքի տղամարդիկ և թե հարազատ գյուղի բնակիչներից շատերը մշտապես բանակային համազգեստով են եղել։ Հայրենի տունը Եղեգնաձորի Սահմանամերձ գյուղում է։ Գոհարն էլ այս ուղին ընտրեց 2016-ից հետո, երբ ապրիլյան պատերազմում կորցրեց ամուսնուն։ 2016 թվականի քարոռյան, որ եղավ, որոշեցի, որ իմ կարևորությունը կա բանակում, լինեմ իմ ազգի կողքին, իմ զինվորի կողքին։ Գոհարը 3 ապագա զինվորների մայր է, ազատ ժամանակ նրանցով է զբաղվում։ Մեր հայրենիքը, մեր Հայաստանը պաշտպանելու համար։ Քանի որ կյանքը սկսվում է սահմանից, եթե սահմանդ ամուր չեղավ, հաստատ կյանք չկա։ Արդյոք դժվար չէ համատեղել զավակների դաստիարակությունը աշխատանքի հետ։ Ոչ, դժվար չի։ Եթե ինչ-որ տեղերում էլ դժվարանում ենք, հաղթահարում ենք։ Հակառակորդը դրանից պետք է ինքը նվաստացած զգա, որովհետև կա հայոց բանակ, կա հայ զինվոր, հայ զինվորի կողքին դիպուկահար կանայք։ Ճիշտ ասած, շատ շուտվանից էի ուզում իմ երազանքներ, տենց ասեմ, ու տենց որոշեցի, ճիշտ տանեցիներ դեմ էին, բայց վերջապես իմ երազանքին հասա։ Ի տարբերություն հասակակից աղջիկների, որոնք մանկուց երազում էին դառնալ երգչուհի կամ բժշկուհի, Լուսինեն դեռ դպրոցական տարիքից է որոշել լինելու է զինված ուժերում։ Ինչը ստիպեց, որ ընտրի հենց դիպուկահարի մասնագիտությունը։ Մեր պատմությունը, որ պետքա պատրաստ լինես, քո հայրենիքը պաշտպանես, քո տունը։ Իսկ տունը սկսվում է հայրենիքից բնականաբար։ Սիրած մասնագիտությանը տիրապետելու համար երկար ճանապարհ է անցել, որ հայտնվի այնտեղ, որտեղ հասնելն ամբողջ կյանքի երազանքներ։ Ընտանիքս դեմ էր, հա, մինչև այսօր է դեմ, ու ճիշտ ասած չգիտեն դեռ արդեն, հələ որ չգիտեմ որ ես մասնագիտությանը։ Գիտեմ որ զինված ուժերում եմ, բայց չգիտեմ որ ես մասնագիտությանը։ Բարերով չես նկարագրի, թե ինչ զգացողություններ ես ունենում, երբ կանգնած ես սահմանին, ասում է Լուսինեն, երբ դեմ դիմաց թշնամին է, իսկ թիկունքում ընտանիքդ, ընկերներդ, ժողովուրդդ, երկիրդ։ Շատ դաժան ես լինում այդ պահին, թե մտքերով, թե պատրաստվածությամբ, անդադ մտածում ես, պաշտպանես քո հայրենիքը, որտեվ քո հայրենիքը հենց քո տունն է, ամեն ինչ սկսվում է հայրենիքից։ Խոստովանում է, դժվար ճանապարհ է ընտրել, բայց պատրաստ է գնալ մինչև վերջ։ Ընդհանրապես դժվար մասնագիտությունն է շատ, ու շատ վտանգավոր, չես կարա էլի ասես ինչ կլինի քո հետ հետո, ինչքան կապրես, էդ էլ չես կարա իմանաս երբեք։ Իսկ ինչն է ստիպում, որ քայլի կյանքի ու մահվան սահմանագծով, պատասխանում է մեկ բառով՝ մեր կյանքը։ Մտածում ես, որ քո սահմանները պաշտպանես, ու էդ դրա համար դու պատրաստ ես ամեն ինչին, թեկուզ քո կյանքը զոհաբերես, հանուն հայրենիքի։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուշ։
Канадс ներգրավումը զինված ուժերում ոգևորիչ է նաև տղամարդկանց համար. Եվ աստիճանաբար կոտրվում է այն կարծրատիպը, որ բանակը միայն տղամարդկանց համար է. Գնալով ավելանում է այն աղջիկների թիվը, որոնք առանց բանակի իրենց կյանքը չեն պատկերացնում, և հենց նրանց շնորհիվ է, որ նոր սերնդի հիգական սեռի ավելի մեծ մասն է ընտրելու զինծառայությունը որպես մասնագիտություն։ Մեր հաջորդ ռեպորտաժի հերոսուհին հենց այդպիսի կին զինծառայող է, նրա հետ զրուցել է Նեհրա Համբարձումյանը։ Սա կյանքն է, կյանքի սկիզբը ձուն, խորհրդանշում է կյանքի սկիզբը արև, ջուր, լույս, այսինքն կյանքի իմաստները։ Անին զինված ուժերի բանակային ստորաբաժանումներից մեկի թիկունքի բաժնի սպա է։ Կանանց այսօր կարելի է տեսնել զինվորական ամենատարբեր ստորաբաժանումներում։ Համազգեստով կինն աչքի համար էլ վաղուց սովորական է։ Տարիներ առաջ, սակայն, այդպես չէր։ Երբ որոշեց դիմել ռազմաուսումնական հաստատություն ու մասնակցել սպայական մեկամյա դասընթացներին, շատերը զարմացան։ Նա ռազմական մասնագիտություն ընտրած առաջին 3 աղջիկներից մեկն էր։ Սկզբում շատ դժվար էր, դժվարությունները հաղթահարեցինք, որովհետև ես ոնց ասեմ, մտքով ազատություն սիրող, արվեստի մեջ ազատ, բանակում արդեն բաներ կա կաղապարված ու սահմանափակված, հավսար զգաստ, ու գիտեք հետաքրքիրը որն է, որ մեկը մյուսին փող լրացրեց, այսինքն այդ բանակի կայունությունն է, այդ կոկիկությունն է, այդ զգաստությունը, այդ ամեն ինչը գումարվեց իմ նկարչության մեջ։ Մեկամյա դասընթացը գերազանց ավարտելուց հետո որպես կապի դասակի հրամանատար ծառայության նշանակվեց Զորամասում։ Քաղաքացիական մասնագիտությամբ Անին նկարչուհի է, ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի կերպարվեստի բաժինը։ 4 տարի աշխատել է Մայրաթոր Սուրբեջմիածնի Վանաձորի հայորդաց տանը։ Ասում է, մանկավարժական փորձը զինվորների հետ աշխատելիս շատ է օգնել։ Մանկավարժական փորձը մոտ արդեն 7.5 տարվա ես ունեի։ Ու հենց այդ ինձ օգնեց, որ ես կարացա հեշտ ու հանգիստ զինվորների հետ ընդհանուր լեզու գտնեմ։ Հենց առաջի օրը, որ ես շարք կանգնեցի, չգիտեի ինչ եմ անելու, ոնց եմ անելու, մտածում էի, բայց իմ հրամանատարությունը, վերադաս հրամանատարությունը շատ օգնեց ինձ, որ ես կարողացա որպես դասակի հրամանատար կայանամ։ Անին ծառայությունը սկսել է մարտական խնդիր կատարող ստորաբաժանումից։ Դժվարությունները հաղթահարել է իրեն առաջադրված ցանկացած խնդրի ամենայն պատասխանատվությամբ վերաբերվելու շնորհիվ։ Այսօր թիկունքում է ծառայում, բայց ոչ պակաս կարևոր գործառույթներ է իրականացնում։ Առհասարակ համոզվել է, բանակում պակաս կարևորողակներ չկան, մեկի հերացումը թուլացնելու է ամբողջ շղթան։ Իմ գործառույթների մեջ թիկունքի հետ կապված ամեն գործառույթ մտնում է, հիմնականում սնունդ ենք ուղարկում ենթակա զորամասեր, հետևում որակներին, հետևում ճիշտ ժամանակին գնալուն, այսինքն խնդիրների կատարման, այն ինչը որ կապված է սննդի հետ, զինվորը պետք է ճիշտ սնվի, ժամանակին սնվի, որակով սնվի, ամենալավը սնվի։ Անին նաև իրավաբանի մասնագիտություն ունի, ավարտել է գիտությունների ազգային ակադեմիայի իրավագիտության մագիստրատուրան։ Թե զինվորականի ու իրավաբանի մասնագիտությունների կողքին ինչպես է տեղավորվում նկարչությունն, առաջին հայացքից գուցե դժվար է պատկերացնել, բայց բավական է Անիին տեսնել կտավի առաջ, բավական է փորձել զգալ մատների հպումներից կտավի վրա կյանք առնող գույն ու երանգի ջերմությունը, որպեսի հասկանաս, մարդնի զորու է հարափոփող այս իրականության մեջ իր սեփական հեքիաթն արարել, ու այդ հեքիաթում հավատարիմ լինել իր հավատալիքներին, սահմանել իր արժեքները։ Ես գտնում եմ, որ երկու տեղն էլ մեծ-մեծ ասելիք ունեմ։ Թե հիմա Աստված ոնց կկամենա, չգիտեմ հետագայում ինչ կլինի, բայց որ ծնվել ենք, պետք է անես այնպես, ապրես այնպես, որ մարդիկ քո մասին խոսան ու լավը խոսան։ Այսինքն հետ գցած ինչ-որ մի բան ունենաս, որ վաղը մյուս օրը ասեն, «Էս մարդն էս ազգի համար ինչ-որ բան ա թողել»։ Նախընտրում է սյուրռեալիզմը, ոգեշնչվում Գորկիից, Մինասից ու Մոդիլյանից։ Հաճախ էլ Մաստեխինին ու Վրձնին փոխարինում են մատները, թեմաները տարբեր են՝ թումանյանական հեքիաթներից մինչև ոսկեձկնիկ ու երազանքների կախարդական դրամ բանալի։ Անին տուն արվեստանոցի մասին է երազում։ Երազանքներից ոսկեձկնիկ, նորից ձկնիկ ու մյուսը ձկնիկ, սա ես ինչ եմ արել, ասել եմ իրա ձակին վերցրել եմ ցեպի մեջ ու ասել եմ, մինչև երազանքս չկատարես, ես քո ձակին չեմ բաստողելու, հետագայում որ գա, կտեսնեք երևի թե ես վստահ եմ, այսինքն ձակին բաստողած, երազանքս էլ կատարված, երազանքներիցս մեկը։ Երազանքների բանալի, տան բանալի եմ նկարել, որ մի օր կունենամ այդ բնակարան, այդ տունը, իրա բանալին եմ նկարել։ Հովհաննես Թումանյանի քաշն ազարը, շունն ու կատուն, Գիքորը, Փարվանան, բոլորին ամփոփել եմ մի ծառի տակ ու մի ընդհանուր նկարի մեջ։ Բացի կա Մետաքս, կտորը մի երկինք ֆիլմից իմ դիպլոմային աշխատանքս, թորիկի 3 կանայք, որ գալիս են սպառահեղ։ Սա թատրոնի դերասանուհի եմ նկարել,
Սել նորից թատրոնի դերասանուհի է, ինքը հատուկ կերպար ակա, այդպիսի կերպար, իմ շատ սիրած գործերից մեկն է, որովհետև մոտ համարյա մեկ տարի ես իրա վրա աշխատել եմ, քանդում, նկարում, իրա գործի հետաքրքրությունը կարում է նրանում, որ ամբողջ մազերի մեջ իրա մանկությունից մինչև իրա երազանք ու մեծահասակ իրա տարիքն է։ Երեխաները Մարիամն ու Արամն են նկարում։ Անին նորից անկեղծանում է, խուսափում է երեխաների մասնագիտական կողմնորոշման վրա որևէ կերպ ազդել։ Կարևորը սիրելի մասնագիտությունն ընտրեն, օգտակար լինեն հայրենիքին։ Անցած ճանապարհին համոզվել է, մարդն իրեն շրջապատող աշխարհի հետ պետք է հնարավորինս ներդաշնակ ապրի։ Ինչ որ կետում գտնի ինքն իրեն, կլինի զինվորական ուսադիրներով, թե կտավի առաջ, մարդն ինքնաբավ պետք է ապրի։ Նաիրա Համբարձումյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Զորամասերում մարտական պատրաստության մարզումները շարունակվում են սահմանված ու սովորական կարգի համաձայն առավոտյան վերկացից մինչև օրվա ավարտ։ Անշուշտ այդ ընթացքում զինծառայողներն ունեն հանգստի ժամեր, որոնք շատերի համար ստեղծագործելու ամենալավ հնարավորությունն են։ Զինվորական երկամյա ծառայությունն այս առումով վաղուց է ցույց տվել, որ հնարավոր է զինվորական գործին զուգահեռ շարունակել ստեղծագործել, սովորել, երգել, նկարել և ավելին, այդ շնորհով ներկայացնել իրենց զորամասը և մեր զինված ուժերը։ Մեր գործընկեր Ներսես Սիվանյանն այս շաբաթ զրուցել է զորամասերից մեկի շնորհալի տղաների հետ, որոնց մի մասն արվեստագետ է, մյուսներն էլ ծառայության ընթացքում են հասցրել լավագույնը ճանաչվել։ Զինուժը ներկայացնում է զորամասային կազմի ժամկետայինների հատընտիրը։ Ամեն օր առավոտից երեկո զորամասերում և զորավարժաններում մարզումները չեն դադարում։ Մեկը մյուս հետևից խոսում են ուսումնական թիրախները, արվում է առավելագույնը, համրապնդելու և կատարելագործելու զինվորների մարտավարամասնագիտական հմտություններն ու ունակությունները։ Անկախ եղանակային պայմաններից զինվորները ամեն օր անցնում են խիստ պատրաստության դասաժամերը, ձգտում ու բայլավում են իրենց արդյունքները։ Բարի ինքնասա մեջ մի արդեն երևի 4-5 անգամ ավել լավացրել են իմ արդյունքները։ Ամիսներ անց ժամկետային զինծառայությունն ավարտող Սերգեյը հպարտանում է, ծառայության ընթացքում ֆիզիկական ուժից բացի զարգացրել է նաև դիմացկունությունը, հատկություն, որի արժեքը չի կարող թերագնահատել երբեմն դեմքի մաշկը ճանկրող քամուտակ, հայրենիքի իրեն վստահված ժամանակատորը պաշտպանող և ոչ մի զինվոր։ Մարտական հնակետում լինելով ուժեղ ֆիզ պատրաստությամբ դու քեզ ավելի ինքնավստահ ես զգում, գիտես, որ կարող ես հաղթարել ցանկացած դժվարություն, կարող ես ցանկացածի դեմն առնել։ Այվազ Անտոնյանը ծնվել և հասակ է առել Ռուսաստանում։ Իբրև Դաշնության քաղաքացի կարող էր մեկամյա զինծառայության անցնել տեղի բանակում, 18-ը լրանալուն պես, սակայն մայրենիով դժվարությամբ հաղորդակցվող Այվազը վերադառնում է հայրենիք և դիմում լրաստում հայկական բանակում զինծառայության անցնելու խնդրանքով։ Ասում է, հատկապես ապրիլյա մարտական գործողություններից հետո այլևս չէր կարողանում հանգիստ նստել ու համացանցի միջոցով հեռվից հեռու հետևել հայրենիքի սահմաններին սպառնացող վտանգին։ Այդ սաղ նայելուց հետո, որ Վարշավի փոխվավ ապրիլյան կռիվները, որ սկսվավ անցավ, մնաց այդ սաղ նայելուց հետո արդեն միտք ես արդեն դնում ես քեզի որ կա ծառայությանը ծառայես Հայաստանի։ Արդեն մեկ տարի հայկական բանակի զին համազգեստը պատվող կրող Այվազը նկատում է, ոչ մի օր չի զղջացել արված ընտրության համար, ձգտել ու դարձել է հատուկ նշանակության ստորաբաժանման լավագույն զինծառայուներից մեկը, գերազանց տիրապետում է զենքին, հարկերած դեպքում էլ ունակ է պաշտպանել հայրենիքն ու հարազատներին։ Այս մի տարվա մեջ ես կարամ արդեն ինքան բան եմ սովորել, որ ես կարամ արդեն պաշտպանեմ իմ հայրենիքս ու դա իմ համար է պարտությունը։ Զորամասի նորակառույց ակումբի սենյակներից մեկում Նարեկը ձեռքն է առնում վրձին ու շարունակում աշխատել իր հերթական կտավի վրա։ 4-5 տարեկանից արդեն ցերը զգացել եմ իմ մոտ դեպի նկարչությունը։ Մարտարվեստի և երաժշտության մեջ ուժերը փորձած, հետագայում այնուամենայնիվ նկարչությանը վերադարձած զինվորը Գեղարվեստի պետական ակադեմիայի ուսանող է։ Ասում են, նկարչությամբ զբաղվելը իր համար շնչելու և ինքնաարտահայտվելու նման պահանջ է, որից հակառակ իր ենթադրությունների չկտրվեց նաև զինվորական ծառայության ընթացքում։ Ես արդեն գտել եմ ոսկե միջին այդ ամեն ինչի, գտել եմ, այսինքն ես գիտեմ ինչից հետո ենելով ես կնամ, համ իմ գործից լավ ենեմ, համ էլ իմ ծառայությունս, ոչ ծառայությունս իմ գործին խանգարը, ոչ ես ծառայությանը խանգարը։ Այդքանով հանդերձ Նարեկը շեշտում է, բանակում բոլորը առաջին հերթին հայրենիքի պաշտպաններ են, ըստ այդ է առաջին իսկ անհրաժեշտության դեպքում վայր է դնելու վրձին ու ձեռքն է առնելու գնդացիրը։ Միանշանակ առաջնային ես զինվոր եմ ու ցանկացած պայք ես եթե հեմի գործենեմ ու աստված չանի, տագնապ կամ մի հատ ինչ-որ լարված իրավիճակ, առաջին գնացողներից մեկն եմ ես, որովհետև առաջին նպատակը, գերխնդիրը այսօր իմ ստեղ գտնվելու հենց այդ է։
Կեսօրին դասաժամից ազատ ժամանակ Այվազը պահարանից վերցնում է տետրը եւ սկսում դանդաղ ու համաչափ գրի առնել հայրեն տառերն ու բարեկապակցությունները։ Վճռել է ծառայության ընթացքում պետք է սովորի մարինյով գրել եւ կարդալ։ Քիչ-քիչ սովորում եմ։ Հիմա անազգանումս եմ արդեն սկսել գրել, կարդալ, ճանաչել։ Տղերքը սովորացնում են էլի տառերին, բառերին, որ սա ասես, ճիշտ ասես։ Կորյունը արձակում է զրահ բաճկոնն ու մեկ առ մեկ ցույց տալիս իր կրծքանշանները։ Այսի երրորդ կարգի մասնակիտի կրծքանշանը բանակի գերազանցիկ լավագույն մարզիկ։ Զորամասի գերազանցիկը ինքնել է բնակվել արտերկրում, չափազ դառնալուն պես, սակայն թողել ամենն ու վերադարձել Հայաստան։ Ասում է պատերազմի մասնակից հոր օրինակն ու հուշերը թույլ չէին տա ընտրել մեկ այլ ճանապարհ։ Այդ կռված ժամանակի դեպքերից իր ընտերիների զոհերը կամ փոքրուց սերմանել էլի մեջ, որ պետք է դամել, ես հողը պետք է պահեմ։ Կորյունը խոստովանում է ծառայության ընթացքում մշտապես ձգտել է կատարելության, որպեսզի երբեք չամաչի նայել առաջին զորակոչին, բանակի շարքեր ամալրած եւ հայրենիքը զենքով պաշտպանած խորաճկերին։ Շարքային Սիրունյանը պատրաստ է մարտի։ Նա վերհիշում է մի դեպք, որը դաջվելով հիշողության մեջ մինչ օրս ուժ ու եռանդ է հաղորդում նպատակը դրվելու հասնելու նոր առավել բարձր արդյունքների։ Մի օր տանստած համակարգչով վիդեո է նայում պատերազմի վիդեոներից։ Թուրքերը լացելով հետ էին փախնում։ Հերս գործից եկավ, տընց նիմանել ուշադրությունը չդարձրեց վիդեոին, անցավ։ Վիդեոն գնում էր ու մի վարկյան ասով կանգնացրու վիդեոն։ Մոտիկացավ, ինձ էս արեց։ Ներքևից մենք ենք վերև բարձրանում, սարի ներքևից։ Ասի ոնց, ինչ մանրամասնես, որ այդ ժամանակ ասենք իրա հակ ոչ ֆորմա է, ոչ բացենք, ոչ կոշիկ, ու իրանք այդ սարը վրա են տվել, առաջ են գնացել վերցրել են։ Չէի հասկանում ինչա կատարվում, այդպես մարմնովս սրսուր էր անցնում։ Ես էլ փոքր էի այդ ժամանակ ու հիմա եմ հասկանում, որ հերս իմ տարիքին է եղել ու ինչ են կարած անեն այս ազգի, այս հողի համար։ Ու հիմնական այդ մասն է, այդ պահն է եղել իմ դրդապատճառը, որ այսօրվա դրությամբ ամեն ինչ, ամեն տիպի առաջ եմ ետում, որ այս հողը ու այս հայրենիքը շնացնում, այս հողի համար վերջին կաթիլ առնելս էլ կտա։ Ունինք մի հատ խնդիր, ունինք թշնամի, всё, տարբերակ չկա, թշնամին է, ուրեմն թշնամին է։ Կապ չունի, ես եմ իմ ինտելեկտով, թե իմ արվեստով, թե իմ գործով, թե մյուսնով։ Սաղից համար մեր նպատակն կունենանք ընտանուր։ Всё, մերն է, մեր հայրենիքն է, մենք պետք է պաշտպանենք։ Ներսես Սիվանյան, մնացական Եփրիկյան, Զինուշ։ Կանանց ներգրավվածությունը ռազմական ոլորտում աստիճանաբար մեծանում է ամբողջ աշխարհում։ Կանայք ընդգրկվում են զինվորական ծառայության մեջ, ինչպես խաղաղ պայմաններում, այնպես էլ պատերազմական և թեժգոտիներում։ Կանանց մի զգալի թիվ էլ մասնակցում է խաղաղապահ առաքելությունների 2008-ից 2017 թվականն ընկած ժամանակահատվածում կանանց ներկայացվածությունը ՄԱԿ-ի խաղաղապահ առաքելությունների զինվորական անձնակազմում ավելի քան կրկնապատկվել է։ Խաղաղապահ առաքելություններից անմասն չեն մնում նաև մեր կին զինծառայողները։ 2017 թվականին Պաշտպանության նախարարության և ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործակցության արդյունքում ձևավորվեց կին խաղաղապահների դասակը, որն ակտիվ մասնակցություն է ունենում տարբեր առաքելություններում։ Արքայի Խալացյան։ Ես եմ։ Ինձ մոտ։ Լսում եմ։ Արոն Սերժան, Շարքային Խալացյանը ներկայացել է ձեր հրամանով։ Շարքային Սոնա Խալաթյանը արդեն 1.5 տարի ծառայում է կին խաղաղապահների դասակում։ Առաջին քայլերը զինված ուժերում սկսել է հենց այստեղ, երբ դասակը դեռ նոր էր ձևավորվում։ 22-ամյա Սոնան մանկուց երազել է հայտնվել բանակում, զինվորական համազգեստ կրել և պաշտպանել հայրենիքի սահմանները։ Ոգեշնչել ինձ միշտ Մոնթե Մելքոնյանը, իր մասին կարդալով իր այնց ոգևորված շատ էի ցանկանում ծառայել, ես էլ հայրենիքի համար ինչ-որ մի բան անեմ։ Մակարի 1, 2, 3, 4,
Սոնան խաղաղապահ հարաքելության ընթացքում եղել է Ուզբեկստանում մասնակցել բժշկական պատրաստվածության դասընթացների։ Շուրջ 2 տարի գործող այս դասակը, որը կազմավորվեց Պաշտպանության նախարարության և ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի գործակցության արդյունքում, խաղաղապահ տարբեր առաքելություններում կարևոր դերակատարում ունի։ Ըստ ՋՈԿ-ի հրամանատար Սերժան Սարգսյանի, աղջիկների մարտական պատրաստվածությունը բարձր մակարդակի վրա է։ Դա փաստել են, ինչպես նաև իրենց մասնակցությունը տարբեր առաքելությունների, ինչպես Աֆղանստան Իսլամական Հանրապետություն, Կոսովոյի Հանրապետությունում մնացած առաքելությունին, որտեղ որ մասնակցում են աղջիկները, եւ իրենց պահանջը գնալով ավելի է մեծանում։ Ռիմանդերևս խաղաղապահ առաքելության չի մասնակցել, բայց քաջ գիտակցում է, որ խաղաղապահի կոչումը վաստակելու համար մեծ աշխատանք է հարկավոր։ Ռիմային էլ է զինվորական կյանքը մանկուց գրավել, մայրը 3 դուստրերին դաստիարակել է ռազմահայրենասիրական ոգով, արդյունքում 3-ն էլ զինվորական են դարձել։ Քուրիկս էլ է զինվորական, հետո որ ինքը ծառայում էր, անդդ ես էլ էի ուզում գնալ բանակ, ասում եմ ես էլ գնամ ծառայեմ հայրենիքի համար։ Ծառայության դժվարությունները լավ է պատկերացնում և վստահ ասում, պատրաստ է ցանկացած խոչընդոտ հաղթահարել, միայն թե իր սիրած գործով զբաղվի։ Իմ համար շատ կարևոր գործ է, այսինքն հոգեպես ես ինձ շատ լավ եմ զգում։ Ես երջանիկ եմ, որ ծառայում եմ, իմ համար պատիվ է ծառայությունը։ Ռիման ապագայի համար մեծ երազանքներ ունի՝ մնալ խաղաղապահ բրիգադում, շարունակել գործունեությունն այստեղ, մասնակցել դասընթացների և մեկնել խաղաղապահ առաքելության։ Իսկ մինչ այդ առավոտյան տողան, շարային, ֆիզիկական ու կրակային պատրաստություն, մարտավարամասնագիտական զորավարժություններ ու դաշտային ելքեր։ Այսպիսին է կին խաղաղապահի առօրյան։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Ռազմաարդյունաբերության նվաճումների մասին։ Մեր օրերում բարձր տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս ստեղծել ռազմական այնպիսի միջոցներ ու սարքեր, որոնք իզորու են մեծ հեռավորության վրա դիտարկումներ ու դրանցից բխող գործողություններ կատարել։ Խոսքն անոթաչուների մասին է, որոնք լայն թափով զարգանում են, արդիականացվում և թարմացնում համաշխարհային զինանոցը։ Արտասահմանյան և հայրենական արտադրության ԱԹՍ-ների մասին պատմում է Արման Բայրամյանը։ Եթերում զինանոցն է, այսօր կխոսենք ռազմական սպառազինության ամենաարագ զարգացող ճյուղի մասին։ Օդային ուղեկցումից մինչ ստորջրյա հետախուզական առաքելություններ և փրկարական գործողություններ ցամաքային մարտի պայմաններում։ Անդաչունեի կիրառման սկիզբը հիմնովին փոխեց ռազմագործողությունների պատկերը և տրամաբանությունը, հանգեցնելով արդի կոնցեպցիաների վերանայման և արդիականացման, բայց մինչ այդ նախ մի քանի տվյալ։ Պեկինից մինչ Մոսկվա և Վաշինգտոն աշխարհի խոշորագույն բանակների սպառազինությունում անդաչունեի տեսակարգ կշիռն ավելանում է օր-օրին։ Այսպես միայն Պենտագոնը 2020 թվականի բյուջեով նախատեսել է ծախսել 3.7 միլիարդ դոլար անդաչու ավիացիայի զարգացման վրա։ Սա ամենևին էլ պատահական չէ։ Բազմաբևեր աշխարհի հակառակ կողմ չինական և ռուսական ռազմաարդյունաբերություն նորանոր հաջողություններ է գրանցում։ Աղոտնիկ Բեյի առաջին տեսանկարահանված թռիչք և Պեկինյան զորահանդես։ Նոր մարտահրավերներն ակնհայտ են, և թռչող սարքերի այս մրցավազքում որոշում է առաջատարը 21-րդ դարի ռազմադաշտում։ Սովորականն այսպես փոքրիկ ինքնաթիռներից ԱԹՍ-ները և ընդհանրապես այդ համակարգերը աճել են հասնելով մինչև առանձին օդային հարթակների պլատֆորմներին։ Այսօր շատ բարդ օդային համակարգեր են դարձել նրանք, լիովին սերտաճել են թևավոր հարթակների հետ, սերտաճել են մարտական ուրեմն գործանիշների հետ, առնում են պլատֆորմի մի բաղկացուցիչ մաս։ Եվ ըստ էության ժամանակակից 5-րդ ծերունի պատերազմները դժվար է պատկերացնել առանց թռչող սարքերի, որոնք կատարում են մի քանի տարատեսակ խնդիրներ։ Սաուդյան Արաբիայի նավթարդյունաբերական գործարանների ուղղությամբ հարվածները վերստին ապացուցեցին, որ կետային և միաժամանակ զանգվածային ավիագրոյի արդյունքում անգամ ամենաարդի հակաօդային պաշտպանությունը անզոր է։ Ավելին, թևավոր հրթիռների և անօդաչուների համադրությամբ հնարավոր է հասնել ոչ միայն տեղային նշանակության, այլև օպերատիվ մարտավարական խնդիրների կատարման, կատվածահար անելով հակառակորդի տնտեսությունը և կառավարումը։ Հաստացի ցամաքային ամենահագեցած հոբի ուրեմն ճեղքելու գործում
ամենամեծ դերակատարություններից մեկը այսօր հատկացվում է նման համակարգերին։ Կոմբինացված, ինչպես հաճախ ասում ենք, գործողությունների նուրբ կառավարման սիմֆոնիայի պարագայում նման միջոցները հնարավորություն են տալիս ցածր բարձրությունների վրա գալ, շատ դժվար են հայտնաբերվում, կատարում են տարատեսակ հարվածային կեղծ, թիրախների խնդիրներ, հետախուզություն, ճնշում և այլ։ Եվ եթե դա նույնիսկ կարողանաս իրականացնել մի փոքր ծածուկ գոնե օպերացիայի նախնական փուլը, արձակման պրոցեսը, շուտ չհայտնաբերվեն իրենք արձակման տեղամասում և այլն, կարելի ասել իրենց հաջողությունը արդեն ապահովված է։ Առաջին հաջող քայլերը անթաչու ավիացիայի կիրառման արվեցին դեռևս նախորդ դարի 60-ական 70-ական թվականներին, երբ ամերիկյան ցամաքային ստորաբաժանումները արևադարձային անտառնայի պայմաններում ստիպված էին մարտ վարել վիետնամական ուժերի դեմ։ Ամերիկյան օդուժին հարկավորել միջոց, որը կհայտնաբերի հակառակորդի ուժերի կուտակման վայրերը, ապա կողորդի զանգվածային ավիացիոն հարվածը։ Օթային գերակայության բացակայության և հակառակորդի հակաօթային պաշտպանության ծրվածության պայմաններում Ամերիկայի մեծալ նանգներ սկսեցին կիրառել անթաչու ավիացիայի առաջին ներկայացուցիչներից մեկին՝ Brian Farby-ի անունը ստացած սարքը, որը փոքր չափերի և թռիչքի բարձրության շնորհիվ կարողանում էր աննկատ հետախուզական առաքելությունները իրականացնել։ Նոր ժամանակների պատերազմները հանգեցին անթաչուների դերի վերանայման, այսուհետև անթաչուն առանձին և մասնակի գործող միավոր չէր, որի առաքելությունը սահմանափակվում էր յուրային ուժերի օժանդակելով։ Նոր պատերազմների տրամաբանության մեջ ռազմիայս գործիքը զբաղեցեց իրեն հատուկ տեղը, ավելին դրա կիրառումը դարձավ անհրաժեշտ և առաջնային։ Կարևորն ու առաջնային այս դեպքում այն դիտակցումն է, որ անթաչում չի կիրառվում միայնակ, այն համակարգի տար է և գործում է մյուս ստորաբաժանումների հետ միասին՝ հետախուզությունից մինչ հարվածներ և հակառակորդի ճնշում։ Անթաչուների բազմազանությունը թույլ է տալիս ստեղծել մի հսկայական հարթակ, որտեղ յուրաքանչյուր սարք ունի իր դերն ու նշանակությունը ցանցակետրոն պատերազմի թատերաբեմում։ Հայրենական ռազմաարդյունաբերությունը նույնպես իր քայլերն է անում սեփական անթաչու ավիացիայի ձևավորման զարգացման ուղղությամբ։ Յուրաքանչյուր տարի մոդելային տեսականին ընդլայնվում է, այժմ հետախուզական անթաչու թռչող սարքերի շարքին ավելացել են նաև հարվածայինները։ Բազե և կրունկի առաջին թռնչքից մինչ մեր օրեր հայկական ռազմաարդյունաբերական համալիրը մեծ ուղի է անցել։ Այսօր հայրենական ռազմաարդյունաբերությունն արտադրում է հարվածային անթաչուներ, կառավարման համակարգեր, բայց ամեն ինչ դեռ առջևում է։ Քանի որ առաջիկայում մենք նաև ստանալու ենք օթուժի, այսպես ինչպես ասում են, թագավորին, այսինքն կործանիչին և բավականին արդիական հզոր կործանիչի, մենք կարող ենք և միջանկյալ, և մասնակի, և համակարգային բարդ հարվածների պարագայում օգտագործել կործանիչ օթուժի ներուժը, համադրելով բավականին զարգացած օթուժի թռչող սարքերի և օթային հարթակների, ինչու՞ չէ նաև սեփական առողջության ժամանակ ժամանակելով թևավոր հրթիռների հետ։ Զարգացումն իրականացվում է երկու փոխկապացված հարթություններում՝ մարտավարական և տեխնիկական։ Նոր մարտավարությունը հետապնդում է կարևորագույն նպատակ՝ գերակայություն։ Գերակայություն, որի ապահովման հիմնական և կարևորագույն աղբյուրը տեղեկատվական դաշտի և միացել կառավարման համակարգի ձևավորումն է, ցանց, որտեղ մեկտեղում են հետախուզական, կառավարչական և խոցմամիջոցները։ Անթաչու թռչող սարքերը անցնելով իրենց զարգացման ճանապարհը հասարակ հետախուզական միջոցից միշտ նոր պատերազմասերնդի գործիքակազմի կարևորագույն տար, շարունակում են հավատարիմ մնալ իրենց գերխնդրին՝ գերակայության ապահովման։ Այն է նվազագույն ուժերով և կարճամկետում կետային հարվածների միջոցով կուրացնել, սրկել կառավարումից և վերջի վերջո լիակատար հաղթանակ տանել հակառակորդի նկատմամբ։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, խաղաղությունը տրվում է նրան, ով պատրաստ է պատերազմին։Եվ մեր այս թողարկման վերջին ռեպորտաժը սահմանագծից։ Վերջին ամիսներին հակառակորդը որոշակի ակտիվություն է ցուցաբերում հանրապետության հյուսիսարևելյան սահմանին։ Սակայն մեր տղաները լավ ճանաչելով հակառակորդի թվացյալ անակնկալսադրանքները պատրաստ են ցանկացած շրջադարձի։ Այստեղ ծառայում և մեր սահմանը պաշտպանում են այնպիսի տղաներ, որոնք ուղղակի հիացմունքի են արժանի։ Մերոնք զգոն են մարտական լավ պատրաստվածությամբ և անձնազոհաբար մարտնչելու պատրաստականությամբ։ Այսպիսին են մեր դիրքապահները։ Հարաբերական լռությունից հետո հակառակորդը վերջին շաբաթներին հաճախ է ակտիվանում կրակոցներ արձակում։ Հատկապես հանրապետության հյուսիսարևելյան սահմանին գիշերները անհանգիստ են, փորձում են լարվածություն ստեղծել, անկանոն կրակահերթերից հետո դիրքերի և սահմանամերձ համայնքների ուղղությամբ կրակել։
մեր մի դիրքը անգամ ավելի մարտունակ է, քան նրանց մի քանի դիրքեր։ Այսինքն ասել ես դրանքատներ մեջ հակարանում, որ մեր դիրքով մենք կարանք նաև հսկենք մի քանի դիրքի միաժամանակ։ Սահմանի այն կողմում զորավարժությունների անվան տակ ադրբեջանական զինուժը փորձում է շեղել հայ դիրքապանների ուշադրությունն ու թիրախավորել նրանց, սակայն հակառակորդի թվացյալ հնարամտությունը վաղուց հայտնի է դիրքին ու դիրքապահին։ Մենք գիտենք իրանք ինչ նպատակով են այդ ամեն ինչն անում, որպեսզի ուշադրությունից շեղվելով մենք տեսանելի դառնանք իրանց համար, իսկ իրենց դիպուկահարը այդ ուղղության վրա աշխատի։ Իսկ դա մենք չենք թույլ չենք տալիս, որովհետև դա կարելի ասել իրանց հոգեբանության մեջ ընդամենը մանկամիտ հոգեբանությունն է, որը որ մեր մոտ դա անգամ երեխան նման տիպի զգոնություն և ուշադրություն ունենում է։ Այս ամենը ներկայացնում է հենակետի նորեկը 10 տարի արտասահմանում ապրելուց հետո նա վերադարձավ Հայաստան, հարազատ ու սահմանամերձ գյուղ, ընտանիք կազմեց ու զինվորագրվեց։ Ռոմանն էլ, մյուսներն էլ ընդգծում են, թիկունքում գտնվող իրենց համայնքն առաջինը պետք է պաշտպանի գյուղի ու հայրենիքի սահմանը։ Եթե մարդ իր երկրի պաշտպանությունը չի կարա պահի, չի կարա ունենա նաև իր ընտանիքը։ Մեր երկրի խաղաղությունը կայանում է մեր պաշտպանության մեջ։ Նորեկին դիմավորել է դիրքի ամենատարեց զինծառայողը։ Մոտ 2 տասնամյակ առաջնագիծը պահող Շարքային Ստեփանյանը բոլորին վստահեցնում է. մնալու է այս դիրքում, ծառայելու է զինված ուժերում այնքան, որքան թույլ կտան, որքան ուժերը կներեն, հերթափոխում կընդգրկեն։ Մեծ հավեսով, մեծ սիրով գնում գալիս եմ իմ ժամերը կայնում, նայում, գրում, վերջում տենց։ Եվ զինվորական ծառայության, մասնավորապես մարտական հերթապահության սոցիալական բաղադրիչի մասին։ Պայմանները գոհացնում են մատուցվող ծառայությունները, բուժ սպասարկումը նույնպես, որպես աշխատանք, սա նրանց ամփոխարինելի ծառայությունն է ընտանիքին ու հայրենիքին։ Տանը եղած ժամանակ մեր սոցիալական, մեր ընտանական հարցերն ենք լուծում, ասենք ինչ որ պրոբլեմն է, բանա մտածում ենք այդ մասին, ու մտածում ենք այն, որ գալու ենք այս ամսվա մյուս կեսին, ասենք ծառայողականը մենք պետք է այստեղ ընդորպեցնա դիմակայենք։ Դուք երկուսով մտնում եք ստեղից ձախից մեկը։ Անձնակազմի համալրման մասին դիրքի ավակն է պատմում, ցանկացողները շատ են, հերթապահություն իրականացնողները լավագույնները։ Ընդ որում դիրքապահները միայն սահմանամերձ համայնքներից չեն, հեռավոր մարզերից ու նույնիսկ մայրաքաղաքից են եկել պայմանագրային ծառայության անցել։ Լրիվ սահմանամերձ գյուղերից մեծամասնությունը երիտասարդների շատ մեծ քանակ ստեղ են, նույնիսկ մարդիկ կան, որ Երևանից ու Լեննականից են ստեմ են մեզ հետ եկել ու մեզ հետ ծառայում են, պաշտպանում են։ Այս օրերին դիրքապահները շարունակում են ինժեներական կահավորումը, նոր ենթակառուցվածքներով առաջնագծի համալրումը, դիրքի ժամանակակից միջոցներով վերազինումը։ Նոր սարքերը թույլ են տալիս լիարժեք դիտարկում իրականացնել, արձանագրել հակառակորդի ցանկացած շարժ։ Ցանկացած հրամատար վստահ է, որ իր զինվորը ոչ մի քայլ հետ գալու ինքը հաստատ հետ չի գա ոչ մի քայլ։ Հիմնականում տենց երիտասարդներ են, առունդներն երրը պատրաստ են ամեն ձևի պաշտպանել իր երկիրը 100%-ով կարանի վիճակին։ Մարտական դիրքերում հաճախ նաև հոգևորականի կարելի է տեսնել։ Հատկապես գնդերեցն է պարբերաբար հենակետեր բարձրանում զրուցում պայմանագրայինների հետ ու ինքն էլ սովորում նոր լիցքեր է ստանում։ Ես իրենց տալիս եմ քրիստոնեական աստվածաշնչյան գիտելիքներ, իսկ տղաները ինձ, եթե անկեղծ, փոխանցում են հայրենասիրություն, որովհետև այլ բան է, երբ հայրենասիրությունը զուտ տեսական առումով է քո մեջ, եւ այլ բանը, երբ որ գալիս ես սահման ու տեսնում ես այն տղաներին, ովքեր ամեն օր իրենց առօրյա կյանքով, իրենց ծառայությամբ ցույց են տալիս, թե ինչ է հայրենասիրությունը։ Դիրքերից առաջ ու հետո սարկավագը նաև զինծառայողների ընտանիքներին է այցելում, օրհնում նրանց տունն ու առաքելությունը, որ իրականացնում են սահմանի պահապանները։ Ժամանակ առ ժամանակ առիթներ են կունենում նաև այցելել պայմանագրային զինծառայողների ընտանիքներ, ծանոթանալ ընտանեկան պայմաններին, եւ երբ գալիս ենք, եթե տվյալ ընտանիքում եղել ենք, խոսում եմ, ներկայացնում եմ, որ Փառք Աստծո ամեն ինչ լավ է։ Երկու ժամը լրանալուն պես հերթափոխ է, հենակետի տղաներին կփոխարինեն զինակիցները, հոգևորականի հետ կզրուցեն մյուսները, եւ այդպես կենսակերպ դարձած ամենայցի ընթացքում։ Դավիթ Դավթյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և միջև նոր հանդիպում։